Բարևձեզ, եթերում վերել հաղորդաշարն է։ Հայաստանի և հայության վիճակը դուք տեսնում եք ինչպիսին է, հարկավոր են ելքեր այս վիճակը հաղթարելու համար։ Գուցե թե ելքերը շատ են, բայց մենք որպես այդպիսին տեսնում ենք հայության առողջ հատվածի համախմբումը, ազգային արժեքների շուրջ և համահայկական ցանցի ստեղծումը, որը հայության ռեսուրսը քաղաքական, տնտեսական, մշակութային իմի կբերի և կստեղծի հնարավորություններ, որպեսզի մենք կարողանանք այս խառնակվող աշխարհում մեր տեսակի գոյությունը և զարգացումը ապահովել։ Անցած անգամ մենք խոսացինք ցանցային կառույցի ստեղծման մասին, այսօր մենք այն շարունակելու ենք։ Շատերն են ցանկանում, շատերն են խոհում այս մասին, բայց պարզում է կան լուրջ պրոբլեմներ։ Մեր հայրենակիցները, ազգակիցները բնակվելով տարբեր երկրներում, հասկանալի պատճառներով ունեն նաև տարբեր քաղաքական, մշակութային, այսպես ասած ուղենիշներ և խնդիր է առաջանում գտնել այնպիսի մի մոտեցումներ, այնպիսի գաղափարներ, այնպիսի մի կառույց, որ հնարավորություն ընձեռի նրանց բոլորին, այսպես ասած, համախմբել մի մեծ տան մեջ։ Այս խնդրի շուրջ մենք շարունակում ենք մեր զրույցը Միքայել Մինասյանի հետ, ով Եվրոպայի և Եվրոպացի և Հայ մասնագետների ասոցիացիայի առաջին նախագահն է, բնակվում է Բեռլինում։ Պարոն Մինասյան, կարգին ողջունում եմ ձեզ, կարևոր այս զրույցը տանելու առիթով։ Հիմա եկեք շարունակենք, մենք նախնական զրույց ունեցանք, որոշ հարցեր կային ընթերցողների, ես դրանք ձեզ ուղարկել եմ, եթե հարկեք գտնում եք շատ արագ անդրադառնանք դրանց, հետո ասենք ես ձեզ կընձեռեմ երկրորդ հնարավորությունը, որպեսի ձեր մոտեցումը ներկայացնեք, խնդրեմ։ Նախ սրտագին բարևողջույններս մեկ անգամ եւս պարոն Պեպանյան, ձեզ եւ մեր սիրելի ուրեմն դիտորդներին շնորհակալություն կրկին եւ այդ հրավերի համար, միանգամից այո անդրադառնամ անցած ուրեմն եթերից առաջացած հարցերին եւ փորձեմ սկզբից այդ հարցերին պատասխանել, ապա այսօր կշարունակենք անմիջապես դրանից հետո ավելի ճշգրիտ թեմաների շուրջ, ավելի կոնկրետ թեմաների շուրջ, այսօր ես մտադիր եմ քննարկելու քաղաքական դրույթները, եւ քաղաքական դրույթները քննարկելիս ես մտադիր եմ ցիտել հենց աշխատությունից, որպիսի այդ բարդ կոմպլեքս խնդրից որևիցե բան բաց չթողնենք, որպիսի հնարավորինս սպառիչ ներկայացնենք եղած աշխատությունը։ Իսկ այժմ հարցերին։ Հակոբ Ասատրյան, Արծրուն ջան, Միքայել ջան, հետաքրքիր էր, այդ թեմայով 20 տարի է խոսում ենք, ոչինչ չի փոխվում։ Իհարկե նախարարության օրոք որոշ տեղաշարժ եղավ, բայց 3 տարի առաջ դա էլ կասեցվեց։ Այո, 20 տարի խոսել ենք, մենք մշտապես խոսվել է Սփյուռք Հայաստան միասնության մասին, բայց սիրելի Հակոբ, խնդիրը նրանում է, որ խոսելը մեկ բան է, գիտականորեն ներկայացնելը այս միասնությունը, փաստելը եւ հիմքեր տալը եւ մեխանիզմների մանրակրկիտ մշակումը մեկ այլ բան է։ 20 տարվա ընթացքում ես անցած մեր եթերի ժամանակ էլ նշեցի, չի ստեղծվել գիտական որևէ աշխատություն այս ուղղությամբ, որը որ կհիմնավորեր այդ միասնությունը։ Դա կոչերի միջոցով է եղել, դա եղել է դեֆակտո այսպես կոչված վարչական հրամայական, որը էլի Հայաստանի համար պայմանավորված է եղել Սփյուռքից ներդրումներ ներգրավելու համար, բայց իրական միասնություն իշխանավարման համապարփակ տարբերակի լուծումներ այս առումով 20 տարի չեն եղել։ Իսկ 3 տարի առաջ, այո, երբ փակվեց Սփյուռքի նախարարությունը 2.5 տարի առաջ, դրանով այս հարցի հետագա քննարկումները մցրեցին փակուղի, բայց փառք Աստծո ամեն ինչ չէ, որ կապված է պետության հետ, պետական իշխանության հետ, աշխատանքները կարելի է սկսել նաև առանց պետության հովանավորության, իհարկե այն չի հասնի այն ցանկալի արդյունքին, ինչը կունենար պետական հովանավորության եւ պետական հոգացության ժամանակ։
Սա առաջին հարցն էր, երկրորդ հարցը Էդգար Ներսիսյան։ Սփյուռքի նախարարությունը որպես ինստիտուտ կար, բայց ինչպես բոլոր մյուս պետական ինստիտուտները, դա եւս բացառապես ձևական բնույթ էր կրում, իսկ Սփյուռքի հայությունը իր որակով կամ անորակությամբ շատ մոտ է Հայաստանի հայությանը, ուղղակի ֆինանսապես մի քիչ ավելի հարուստ է, գերակշիռ մասի մոտ բացակայում է ազգային մտածողությունը։ Սիրելի պարոն Ներսիսյան, թույլ տվեք առաջին մասի հետ կապված մասամբ համաձայնվել ձեզ հետ, բայց մասամբ ոչ, որովհետև Սփյուռքի նախարարությունը լավ միտք էր, այն հենց ստեղծված էր նրա համար, որպեսզի կոորդինացներ, համակարգեր Սփյուռք-Հայաստան կապերը, որը պետք է լիներ այսպես կոչված ամբողջական բարդույթով, իր տնտեսական, քաղաքական եւ մշակութային բարդույթներով, բայց այս բոլոր երեք ասենք տիրույթներից օգտագործվում էր միայն մեկը, մշակութային եւ կրթական, որպիսի հայի ինքնությունը Սփյուռքում կարողանան ամրապնդել եւ հայապահպանմանը զարգ տալ, որը լավ թե վատ լինում էր, բայց չէր բավարարում պահանջների։ Այժմ այս կառույցով հնարավորություն է ստեղծվում նորովի ձևակերպել այդ պետական մարմնի դերը, նրան, ինչպես պարոն Պեպանյանը անցած անգամ շեշտեց, ավելի մեծ լիազորություններով օժտել եւ նրան ներառել ոչ միայն կրթամշակութային ծրագրերի միջնորդի դերում որպես, այլ որպես համակարգող ամբողջ բազայով, այդ ինչ նշանակում է ամբողջ բազայով, այսինքն թույլ տալ, որ նրա միջոցով քաղաքական գործառույթներին մասնակից դառնա Սփյուռքը, թույլ տալ նրա միջոցով տնտեսական փոխադարձ շահավետ հարաբերություններ ստեղծվեն, թույլ տալ, որպեսզի հասարակական կյանքում Հայաստանի Սփյուռքը ունենա նաև իր ձայնը եւ իր դերակատարումը, սա այլ բան է։ Ինչ այլոց վարչապետը պարոն Փաշինյանը անցած, երբ Գերմանիայում էր գտնվում իր 18 թվականի ընտրությունից հետո, ինքն էլ ասեց, մեր դեմ ծառացած էր խնդիր, կամ լիազորությունների սահմանը պետք է մենք ընդլայնեինք, տայինք, օժտեինք նրան լիազորություններով, կամ պետք է փակեինք, որովհետև ինքը դարձել էր ամբյուջե, այսպես կոչված ավելորդ ինստիտուտ, եւ ցավոք սրտի փոխանակ առաջինը արվեր, նա նախընտրեց երկրորդը, որին իհարկե ես համաձայն չեմ եւ ինձ նման երևի շատ էր համաձայն չի։ Ինչևէ, իսկ ինչ վերաբերվում է պարոն Ներսիսյան Սփյուռքի հայերի մտածելակերպին, ապա որ նրանք ուղղակի փող ունեն, բայց շատ ավելի այսպես կոչված զարգացած չեն, քան Հայաստանի հայերը, սա ես չէի բաժանի Սփյուռքի հայեր, Հայաստանի հայեր, սա ես հասարակության մեջ մարդկանց մասին եմ խոսում, եթե դուք կարծում եք, որ հայությունից զատ այլ հասարակությունների մեջ մտավորականների թիվը շատ ավելի մեծ է, քան ասենք հասարակության մնացած խավերի, ապա չարաչար սխալվում եք, Գերմանիայում էլ գերմանական քաղաքականությունը որոշվում է 10-15% էլիտայի կողմից, քաղաքականությունը չի որոշվում մասայի կողմից, բայց մասայի կողմից, այսինքն մասնագիտական խմբերի կողմից, քաղաքական հասարակական խմբերի կողմից ռեգուլյացիա է տրվում այդ քաղաքականությանը, սրանք տարբեր բաներ են, երբ մենք ասում ենք հավաքական ընդհանրացված իմաստով մենք ավելի խելոք չենք կամ եւ այլն եւ այլ, ապա պետք է տարանջատեն ինչը խելոք չենք, ով խելոք չի, եթե մտավոր խավը, ինտելեկտուալ խավը իզորու չի առաջնորդելու եւ համակարգելու իր սեփական ժողովրդին, ապա այո, մենք խելոք չենք, բայց ես այդ կարծիքին չեմ, որովհետեւ Սփյուռքում մենք ունենք բազմաթիվ հայրենակիցներ, ինչայուց Հայաստանում էլ կան, որոնք ունեն պոտենցիալ, որոնք ներգրաված են բազմաթիվ գիտական ինստիտուտների, կրթական ինստիտուտների մեջ եւ որոնք ունեն ծանր կշիռ նաեւ տվյալ հասարակության մեջ գիտակրթական առաջընթացում։ Այ հարց նրանում է, ինչպես նրանց այն հայկական ջիղը ներառել եւ համակարգել ի նպաստ եւ ի օգուտ հայության շահին, Հայաստանի շահին, Հայաստանի եւ հայության երկուսը մեկտեղ, սա է խնդիրը, եւ այս համակարգը, որը մենք առաջարկում ենք, հենց
կոչված է դրա համար, որպիսի հայության նյութական եւ մտավոր ներուժը կարողանա համախմբել մեկ բազայի մեջ եւ դրանից ներածել ու խթանել տարբեր միջառարկայական ծրագրեր։ Սա երկրորդ հարցն է։ Եվ անդրադառնալով երրորդ հարցին, Վախթանգ Սիրադեղյան հաջորդ հանդիպման անպայման հարցեր կտակ Սփյուռքի միջև հորիզոնական կապերի հաստատման առնչությամբ։ Տեսության մեջ դա կար, բայց հետո չանդրադարձավ, այսինքն ես չանդրադարձա։ Օրինակ, Ռուսաստանի դաշտյան Սփյուռքի կապերը մերձավոր արևելյանի կամ եվրոպականի եւ կամ նույնիսկ ամերիկյանի հետ, դրանք ոչ միայն ամբողջական համադրելի չեն, այլ նույնիսկ իրար հակադրվող են։ Սփյուռքի կապերը ես ուղղակի մի փոքր անդրադառնամ այս բաղադրիչներին, թե ինքը կառույցը ինչ մեխանիզմներ է առաջարկում, որի մեջ համապարփակ ձևով կապ չունի, ինչ տեսակի կապ պետք է ինքը ներառի։ Այո, գոյություն ունի երկու տեսակի մոտեցման ձևեր կառավարման։ Մեկը իմ թվարկած, ուրեմն, դեմոկրատական այդ ցենտրալիզմի թեզն է, որը ներկայացված է ուրեմն այս կողմում։ Բաղադրիչները 1 2 3 4 5 6 տրված են, օրինակ, ըստ մայր ցամաքային բաժանումների համայնքների, օրինակ Ամերիկա հայ համայնք, չգիտեմ, ռուսա հայ համայնք, եվրոպա հայ համայնք, դրանք էլ ունեն իրենց ստորաբաժանումները, հա, Հայաստանի մարզային համայնքներ եւ այլն եւ այլն։ Եվ նույնը նաեւ այս բաղադրիչն է, այս կողմի։ Առաջինի դեպքում մենք կարող ենք ասենք 6 ուրեմն բաղադրիչներով պատճառահետևանկային գծային կաուզալ, այսպես կոչված ենթակայությունը, եւ երկրորդը 6 բաղադրիչներով կամ 5 բաղադրիչ 6 բաղադրիչներով հավասար հարթության վրա ուրեմն ներկայացված է։ Երկրորդ դեպքում բոլորը ես շփվում են, այդպես հասկացա։ Այո, սա էս կոմունիկացիայի հաղորդակցման ձևերն են, ձևաչափերն են։ Եթե հիշում եք, ես նշեցի, որ պարտադիր չի, որ X համայնքը X մայր ցամաքից անպայման կապվի Հայաստանի կառավարության հետ, կառավարությունն էլ մարզի հետ, մարզը համայնքի հետ, համայնքն էլ այս կամ այն անձի հետ։ Այլ այդ կապը դեկում բյուրոկրատիզմը կշատանա, էլի պարտությունը կծակի։ Դա էֆե, դա ոչ թե կշատանա, դա բոլոր տեղերում արկելակելու է զարգացման։ Բարի։ Բոլոր բնակավարներում։ Դա մենակ բյուրոկրատիզմը չէ, դա հենց այսպես կոչված կաշառք տալու, վերցնելու, կոռուպցիայի հիմնական բանը խրթին քարեր դնելն է եւ այսպես կոչված անթապանց ուղիներով զմրսելն է մարդու նախաձեռնությունը, մարդու նյութական արժեքը, մարդու ֆինանսը եւ այլն եւ այլն։ Իսկ այս կերպ ավելի թափանցիկ է լինում եւ այս կերպ ուղակի հաշվետվությունը տրվում է պետությանը, կրկին եմ ասում, հարկային հաշվետվության ձևով։ Սա այս բաղադրիչներն են եւ եթե մենք ասում ենք, որ կանոնակարգենք եւ այս փոխհարաբերությունները հորիզոնական հարթության վրա պետք է լինեն անկախ այդ միավորների մեծությունից, միավորները ասեմ, որ այս կլոր գնդիկները, իրանք պատկերված են միավորները, իսկ միջանկյալ գծիկները, դրանք փոխհարաբերություններն են միմյանց միջև։ Եթե անկախ այդ գնդիկների մեծությունից, դա իրավունք ունի ամենափոքրը ամենամեծի հետ փոխհարաբերության մեջ մտնելու համար։ Խնդրում եմ այստեղ ավելորդ թյուրիմացություն չստեղծելու համար ասել, որ չի սա նախադրում, որ այդ հարաբերությունը հավասարազոր եւ համամասնորեն է լինի։ Ոչ, այն մեծությունը, որը իր մոտ ունի ավելի մեծ կապիտալ, միշտ էլ գերակշռելու է։ Մենք իլյուզիաներով, տեսիլքներով չպետք է տարապենք, բայց նա հնարավորություն կտա փոքրին, այսինքն այդ փոքր տված կառույցին իրագործելու իր ծրագիրը, իր կշռի համեմատ։ Այսինքն մենք այստեղ հավասարեցնողի դերում չենք լինել։ Մենք չենք կարող լինել այդ դերում, այլապես ոչ մի ավելի նյութական զորեղ
կառույց չի մտնի այս դաշինքի տակ։ Դուք դաշինք բառ օգտագործեցիք, դա վերջում դաշինք է լինելու, այդպես ինչ որ կառույցը։ Ես հիմա ես այսօր քաղաքական դրույթներին անդրադառնամ, արդեն պարզ կլինի, թե ես ինչ ի նկատի ունեի դաշինք ասելով, այս կառույցի մեջ։ Այս կառույցի մեջ։ Դե հուսով եմ սպառիչ պատասխան ես տվեցի, ամեն դեպքում ուղղակի կապն է ապահովում եւ նաեւ ապահովում է կանոնակարգի եւ այսպես կոչված օրենսդրության սահմաններում միմյանց հետ փոխհարաբերվելու հարթակը։ Ավելին անել հնարավոր չի, ինձ թվում է ոչ մի պետություն էլ ավելին չի անում։ Միայն դատական նիստերի ժամանակ է ինքը որոշում ով էր արտար, ով արտար չէր, ով էր ճիշտ, ով էր սխալ։ Այլապես ուղիղ բիզնեսային հարաբերությունների կամ բանի մեջ պետությունը այնքանով է կանոնակարգում, ինչքանով իր սեփական շահը, այսինքն հարկահանումն է թույլ տալիս իրեն։ Այլ գործառույթներ մնացածը մտնում են այլ օրենսգրքերի մեջ, այլ տիրույթներում։ Ինչ որ է, հուսով եմ ես կարողացա սպառիչ պատասխաններ տալ ձեր հարցադրումներին, այժմ ես կցանկանայի անդրադառնալ քաղաքական դրույթներին եւ կառույցին։ Ուրեմն Սփյուռքի եւ Մայր համակարգի այս մեծությունների եւ նրանց հարաբերությունների սահմանումը եւ վարչատարածքային բաժանումները, դրանք ասեցի, որ այդ 6 բաղադրիչների հետ կապված կարելի է կոնկրետացնել։ Օրինակ, Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության մարզային համայնքները, Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի Հանրապետություն իր շրջանային համայնքները, Հայաստանի Հանրապետության կուսակցությունները, Արցախի Հանրապետության կուսակցությունները, Սփյուռքահայ կուսակցությունները, Սփյուռքահայ միությունները, այսինքն այդ հասարակական կազմակերպությունները, Սփյուռքի բարեգործական միությունները, ինչպես իրավաբանական ձևակերպում էլ դրանք ունենան, քաղաքական եւ մշակութային այլ կազմակերպությունները, Սփյուռքի գիտական ինստիտուտները եւ հաստատությունները, եկեղեցին իր նվիրապետական 4 աթոռներով, ամենայն հայոց կաթողիկոսությունը, կաթողիկոսությունը մեծի տան Կիլիկիոն, Երուսաղեմի հայոց պատրիարքությունը եւ Պոլսի հայոց պատրիարքությունը։ Այս դրանք այդ մեծություններն են, որտիսի աբստրակտ մենք նորից բան չանենք, մարդկանց թյուրիմացության մեջ չգցենք, սրանք արդեն կոնկրետ տրված այս բաժանումներն ու մեծություններն են։ Եվ վերոնշյալ միավորների հիշեցնեմ, ամենափոքր միավորը դա ֆիզիկական անձն էր, որը մի քանի միավորներում մասնակից անդամ լինելու դեպքում իրավունք ունի ներկայացուցչական ձայնի իրավունքով համամասնական մեծամասնությամբ կառույցում ներկայացնել միայն մեկ համակարգային միավորի շահը։ Այսպիսով հնարավոր կլինի խուսափել ներկայացուցչական ձայների թվի աղավաղումից, այսինքն նույն անձը, ֆիզիկական անձը չի կարող 3 կազմակերպության մեջ ներկայացված լինի, 3 կազմակերպության շահ ներկայացնի այս դաշինքի կառույցում, սակայն մենք ընտրական կանոնակարգին եւ իրավունքին էլ առանձին կանդրադառնանք, դեռ անցնենք առաջ, ուրեմն համահայկական դաշինքը որպես միջնորդ եւ որպես աշխարհասփյուռ հայերի միջև Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի շահերը նորմավորող նրանց հարաբերությունները քաղաքական, տնտեսական եւ մշակութային գործընթացներում կանոնավորող ինստիտուցիա է, եւ այս ինստիտուցիայի սահմանումը ես կցանկանամ չիտել, այսինքն կոնկրետ կարդալ, որպեսզի բաց չթողանք։ Այս պարագայում մեկ անգամ եւս զգացվում է համահայկական դաշինքի որպես միջնորդի եւ որպես աշխարհասփյուռ հայերի միջև Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի շահերը նորմավորող նրանց հարաբերությունները քաղաքական, տնտեսական եւ մշակութային գործընթացներում կանոնավորող ինստիտուցիոն դերի անհրաժեշտությունը։ Սա այդ դաշինքներ, որի ուրեմն որի ներկայացուցչական բարձրագույն մարմինը, այսպես կոչված օրենսդիր մարմինը, ես առաջարկել եմ համահայկական համագումարը։ Համահայկական դաշինքի ներկայացուցչական մարմին է ծառայելու համահայկական համագումարը, որի դերն ու նշանակությունը կայանալու է վերոհիշյալ համակարգային միավորների շահերը եւ հետաքրքրությունները կոորդինացնելու, նրանց գործողությունների համաձայնեցումը դաշնագրի միջոցով նորմավորելու, համաձայն վերջիններից պահանջների եւ պարտականությունների ծրագրային ընդհանուր ուրեմն որոշումներ ու ուղեգծեր գտնելու եւ ընդունելու, ինչպես նաեւ դրանց կատարումը վերահսկելու մեջ։
Դաշնագրի դրույթների առաջարկումը, ընդունումը և հնարավոր փոփոխությունների կատարման իրավունքը վերապահվում է միայն և միայն համահայկական համագումարի։ Այո։ Ես մի վայրկյան ձեզ մի հարցնեմ, որպեսզի ընթերցողները պարզենի, համագումարին ով կարող է ներկայացուցիչ ուղարկել, ասենք այս Հայաստանը, թե ամեն մարզ իր համար։ Ես կանդրադառնամ։ Հա, բարի, բարի։ Թույլ տվեք միջև վերջ գալ, հա, որպեսզի այն բաժանումները, ես որ կատարեցի, մարզային բաժանումներ, համայնքային բաժանումներ, համայնքները իր հերթին շրջանային բաժանումների, հա, քաղաքային եւ շրջանային բաժանումների, դա հենց դրա համար է ապված, որպեսզի հստակեցնեմ։ Անգոր այդ տրամաբանությամբ նաեւ պետք է գնամ ներկայացուցիչներ։ Մեր համար, Դաշինքի համար շատ հեշտ կլիներ, եթե կառավարությունը, Հայաստանի Հանրապետության կամ այսպես կոչված խորհրդարանը ձայնի իրավունքով Հայաստան ներկայացներ տեղ իր այսպես կոչված մարզեր իր ամբողջ ազգաբնակության թվի համամասնության։ Շատ հեշտ կլիներ դա, բայց դա եւս մեկ սուտ է։ Մի մեկ սուտ կավելացնի դա եւս։ Ինչի համար։ Որովհետեւ իրական ազգաբնակչության թիվը Հայաստանում այլ է, քան Հայաստանի Հանրապետության կառավարությունը ներկայացնում է։ Եվ այդ աղավաղված թվով ներկայացնել Հայաստանի Հանրապետությանը սփյուռքի հետ, դա էլի լավ բան չի բերել։ Էլի ստի վրա ենք կառուցել։ Բարի։ Ես կարծեմ ճիշտ ներկայացրեցի։ Դրա համար շատ է կարևոր, որպեսզի մարզային, համայնքային եւ այլ կառույցները ամեն մեկը ըստ իր ազգաբնակչության համամասնության ունենա ձայնի իրավունքը մեջ։ Քառնակը։ Հա։ Ուրեմն համահայկական դաշնակիրը որպես նորմավորող հաստատություն հիմք եւ ուղեցույց է համահայկական դաշինքի եւ նրա ածանցյալ որոշումների համար։ Այս պարագայում տեղին կներ համահայկական դաշինքի կառույցի համար թերևս որպես հիմք բազա ընդունել դաշնագիրը, որը պետք է հիմք ծառայի համահայկական դաշինքի ածանցյալ պայմանագրերի, կանոնադրությունների եւ այլ իրավաբանական ձևակերպումների համար, որոնք իրենց հերթին իզոլու կլինեն տարբեր բնագավառներում կանոնակարգելու համակարգային միավորների միջև գործող հարաբերությունները։ Կարծեմ, սա արդեն որոշակի օրեն սպառիչ պատասխան տալիս է ընդանուր այդ դաշնագրի եւ դաշնության մասին։ Ամենայն դեպս, համահայկական այսպես կոչված գործադիր թևը, որը մի մասը առաջարկում է անվանենք սենատ, մյուս մասը ասում է ինչի համար սենատ, եթե կարելի է դա ուղղակի հենց կառավարություն անվանել, բայց կառավարությունն էլ դա իր մեջ ներառում է նաև ազգի տարածքային միավորը, այսինքն էսենցիալ հողը, որի վրա կառուցված է այդ միավորը եւ ճանաչված է միջազգային անվության կողմից։ Այս պարագայում շատ բարդ կլինի դա անվանել կամ սենատ, կամ կառավարություն, կարելի է անվանել ղեկավարություն, կարելի է անվանել վարչություն, ամեն դեպքում սա մտորելու տեղիք է տալիս եւ ինձ թվում է, որ քաղ տեխնոլոգիները սրա լուծումը ավելի շուտ կգտնեն, քան համակարգողները, ի նկատի ունեմ։ Ամենայն դեպս, համահայկական այդ կառավարությունը որպես համահայկական դաշինքի գործադիր մարմին ըստ ենթակառույցների պետք է տեղաբաշխմամբ պետք է հետևյալ կերպ լինի։ Հիմա ես կանդրադառնամ մի շատ նուրբ հարցի, որը վիճարկելի է եւ ամեն մի քննարկման ժամանակ սա ենթարկվել է սուր քննադատության։ Քաղաքական ենթակառույցը, այսինքն վարչական միավորները պետք է գտնվեն Հայաստանի Հանրապետությունում, որտեղից պետք է կառավարվի քաղաքական գործընթացը։ Տնտեսական ենթակառույցը ճիշտ կլիներ ըստ պահանջի եւ նպատակահարմարության կոնկրետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում դնել, ի նկատի ունենալով տնտեսական գերհզոր թևերը եւ մանավանդ Wall Street-ը եւ ամբողջ ֆինանսատնտեսական այս կոմպլեքսը, որտեղ ավելի հեշտ է վերարտադրել փողը, ավելի հեշտ է վերարտադրել նյութականը։ Եվ մշակութային ենթակառույցը իր վարչական այսպես ստորաբաժանումներով ամբողջ Եվրոպայով մեկ սփռված ներառյալ Ռուսաստանի դաշնությունը։ Ինչու՞ն էր քյուրիմացությունը, երբ հարցերը ուղում են, բայց ինչու ոչ բոլոր թևերը Հայաստանի մեջ։ Ես ուղղակի պատասխանեցի մի օրինակով։
Ենթադրենք, կառույցը ինքը թողարկում է ակցիաներ, որպես բաժնե տոմսեր, բաժնե մասեր։ Հիմա որտեղից է հեշտ այդ բաժնե մասերը մտցնել բորսա։ Հայաստանի Հանրապետությունից, ենթադրենք Wall Street, թե Լոս Անջելեսից կամ Նյու Յորքից։ Բնական է, Ամերիկայի Միացյալ Նահանգների, չէ՞, բոլոր այդ պաշտոնական պահանջները, բոլոր այդ կանոնակարգումները Ամերիկայի Միացյալ Նահանգներում տրված են, եւ այնտեղից ավելի հեշտ մուտքագրում կունենանք տնտեսական այդ գերհզոր կառույցների մեջ։ Կամ ինչու քաղաքական մարմինը հենց Հայաստանում, ինչն է ենթադրում։ Սա իր մեջ ներառում է երկու խնդիր։ Մեկը որոշումների կայացման համար դրսի ճնշումներից խուսափելու տարբերակը, երկրորդը անվտանգային խնդիրները։ Քանի որ որոշակի որոշումներ չի բացառվում, որ նաև հակասեն որոշակի խմբերի շահերի։ Եթե կառույցը հարված կստանա մի թևում կամ վտանգված կլինի մեկ թևում, առնվազն մեկ ուրիշ թևը անվտանգ կմնա մեկ այլ թևը։ Եվ բացի այդ, քաղաքական որոշումների հենքի վրա է, որ շահառուն, այսինքն այս կառույցը հիմնականում կենսունակ Հայաստանակենտրոն կդառնա։ Ես մի բան ձեզ ընդհատեմ, այս 3 տեղ, որ դուք տեղակայեցիք, նաև ընդհանուր անվտանգային առումով է, կարծում եմ ճիշտ, հիմա տեսնում ենք աշխարհը ինչպես է խառնվում, չբացառենք, որ ասենք Հայաստանում անցանկալի ագրեսիա լինի կամ իշխանությունները որոշեն ինչ-որ այլ ճանապարհով գնալ, մեր մյուս երկու բաղադրիչները կգործեն, դրսում են եւ արագ պակասը կլրացնեն, քաղաքական կստեղծեն մեկ այլ տեղում եւ ամբողջովին չի փլուզվի այս կառույցը, համաձայն եք։ Իհարկե, հենց այդ նկատառումից ելնելու է սա կատարվում։ Նկատառումներից մեկը այս ձեւ ասում։ Բարի։ Որովհետեւ կա պապանում, կա զարկացում։ Երկու տարբերակներ արտարածված։ Ամեն դեպքում, բաժանելով այս թևերի վրա, հիմա կոնկրետ անդրադառնանք կառավարական ենթակառույցների, որոնք բաժանվում են ըստ ծրագրային իրագործման ոլորտային եւ բնագավառային հետեւյալ խմբերի, հա։ Առաջինը դա հումանիտար գիտությունն է, որի մեջ մտնում է քաղաքագիտություն, հասարակագիտություն, պատմություն, փիլիսոփայություն, բանասիրություն, մանկավարժություն, լրագրություն, իրավագիտություն եւ այլն, եւ այլն, աստվածաբանություն եւ այլն, եւ այլն։ Չխորանանք կոնկրետ բնագավառներ։ Երկրորդ, ուրեմն, ենթակառույցը ինքը տեխնիկական եւ բնագիտություն է, հա, ինչպես ինֆորմատիկան, տեղեկատվական տեխնոլոգիաները, մաթեմատիկան, ֆիզիկան, աստրոֆիզիկան, քիմիան, կենսաբանությունը, բժշկագիտությունը, ճարտարագիտությունը, ինժեներիան, մեխանիկան եւ այլն։ Երրորդը խումբը դա մշակույթն է, որը իր հերթին բաժանված է երաժշտություն, պարարվեստ, գեղարվեստ, ֆիլմ արվեստ, ֆոտո արվեստ, վավերագրություն եւ այլն, եւ այլն։ Եվ չորրորդը կրթությունը, իրենց դպրոցներով, վարժարաններով, բարձրագույն հաստատություններով, համալսարանական իր ցանցերով, գիտահետազոտական ինստիտուտներով, ակադեմիայով, մեկօրյա, երկօրյա դպրոցներով Սպյուրքում եւ այլն։ 5-րդ խումբը դա բիզնես խումբն է, որի մեջ ներառված են արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը, առևտուրը եւ սպասարկումը, իր բնականաբար ենթաբաժիններով, արդյունաբերության, գյուղատնտեսության, ֆինանսների, բանկերի, մեծածախ առևտրի, մանրածախ առևտրի, արհեստագործության, հրատարակության, հրատարակչական գործի եւ այլ սպասարկման բազմաթիվ ու բազմաբնույթ ոլորտներ։ Եվ 6-րդ մասը դա ճարտարապետություն եւ շինարարությունն է, որի ընդգրկումը բնականաբար ավելի նպատակահարմար կլներ հենց Հայաստանի մեջ, որովհետեւ ճարտարապետության շինարարությունների այս շինարարական ձեռնարկությունները այնքանով Սփյուռքում կգործի, ինչքանով որ մի հատ եկեղեցի, մի հատ դպրոց ենք սարքում։ Բարի։ Սփյուռքում չպետք է դնենք փոքրիկ հայկական կղզի, սարքենք իր ամբողջ ռեստորանային բազաներով, ավելի շուտ ռեսուրսները կթուլացնի Հայաստանում։ Դրա համար պետք է որոշ ճյուղեր, չնայած որ տնտեսության ամբողջ ճյուղը թողնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, նաև նպատակահարմար գտնել ներդրումային դաշտերի, կոնկրետ ծրագրերի հետ կապված ներդրումային դաշտերն ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքում, տիրույթում։ Սա ընտանուր այս 6 բաժինները կարելի է ասել, որ համարյա թե նախարարություններ են լինելու
որոնք աշխարհի մասշտաբով ես ուշանում եմ այդ նախարարության կառավարություն անուններից, ես կասեի սրանք հանձնախմբեր են, հա, հանձնախմբեր, վարչական գործառույթներով օժտված հանձնախմբեր են, հանձնախմբ ասենք, որ ոմանք վատ չզգան իրենց, կամ ծրագրային խմբեր, բայց այդ ֆունկցիա հասկանում ենք ինչ են անելու արդեն, այո, այո, բարի, անցանք առաջ, քաղաքական դրույթների մեջ հիմա անդրադառնանք ընտրական այսպես կոչված մեխանիզմի, այո, որը շատ բարդ է, ընտրական մեխանիզմը անձի ձայնի իրավունքով շատ դժվար է նման կառույցի համար, նման կառույցը կարող է իր ավելի փոքր միավոր կառույցներից ստանալ ձայնի իրավունք, իսկ վերջիններս համամասնորեն պետք է ներկայացնեն, թե իրենց կառույցում կոնկրետ քանի անդամներ ունեն, եւ որպեսզի այդ անդամները չաղավաղվի, պետք է անդամավճարների անդորագրերը ներկայացնեն ուծված անդամներին, որպեսզի ստույգ հստակ իմանան, թե կոնկրետ այս համայնքում արժուն, խոսքս փյուրքի մասին է առայժմ, ես դեռ Հայաստանի Հանրապետության չեմ անդրադարձել, այս համայնքում, այս մայրցամաքում կոնկրետ այս կազմակերպությունը քանի անդամ ունի, եւ համամասնորեն 25000-ը 1 հարաբերությամբ, ձայն 1 ձայնի հարաբերությամբ կարելի է ըստ կազմակերպությունների եւ կազմակերպությունների խմբերի արդեն որոշել ներկայացուցչական ձայնի իրավունքը, սա մտածված, ասենք, բաժին է, որը կարող է գործել սփյուռքի համար, իսկ ինչպիսին է Հայաստանի Հանրապետությունում այս բանը կատարվելու, Հայաստանի Հանրապետության համար մշակված է կոնկրետ երկակի վերահսկողություն, հաշվի առնելով միջև հիմա այդ ընտրական կեղծիքների ու ժողովրդին հեշտությամբ մանիպուլյացիայի ենթարկելու հանգամանքները, հիմա առաջինը դա մարզային, համայնքային, ապա մարզային ներկայացուցիչների որոշելն է, դա կապված է ըստ տվյալ համայնքի, ապա եւ մարզի ներկայացրած ժողովրդագրական քանակից ստույգ, դրա հիմքը պետք է լինի կոնկրետ այդ մարզի վիճակագրություն, ենթադրենք Շիրակի մարզում ապրում են 250000 ազգաբնակչություն, այո, հայ ազգաբնակչություն, գրանցված ստատիստիկան, այսինքն կարգավիճակը պետք է ամեն տարի թարմացնի եւ ներկայացնի, որ արտագաղթել է այսքան, ներգաղթել են այսքան, ներկա ընտրողների ձայնի իրավունքը կազմում է այսքան, այո, ապա ներկայացվում է ամեն մի համայնքային շրջան, ենթադրենք Արտիկի համայնքային շրջանը, կամ չգիտեմ, այնտեղ Սպանդարյանի շրջանը, Գյումրի, դուք որ Հայաստանի որ մասից եք, երբեմն ինձ հարցնում են մեր ռուսական, ես Արտիկից եմ, ուղիղ Արտիկ քաղաքից, հա, բարի, շնորհակալ, Շիրակից, դրա համար օրինակը բերեցի մի անգամ, հասկացա, Շիրակի դե սրտամոտ էլի չկարաս ասես, հասկացա, ոնցնենք առաջ, ասենք առաջ, ամեն դեպքում տրված վիճակագրական տվյալի հետ միասին կառավարությունը իրավունք ունի այդ ձայներին գումարի եւս 1 ձայն իր իրավունքով, որպեսզի կառավարությունը ունենա կերակշիռ կատարում այս կառույցում, այո, ի նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ունենա, ոչ թե կառավարությունը, նաև օրենսդիրը ունենա, նաև դատական եւ այլ իշխանությունները եւս 1 ձայնի, յուրաքանչյուր ձայնի հետ եւս 1 ձայնի իրավունք։ Մակ ասեք, բա դա կաղավաղի հայլապատկերը չէ, այդ բանի համամասնության թվի, այսինքն կրկնա պատկի համարյա թե բոլոր ձայնի իրավունքները, սա դիտավորյալ է արված, որպեսզի Հայաստանի դերը ուժեղացվի այս կառույցի մեջ, հայաստանակենտրոնությունը ապահովելու համար է մտածված դա, սակայն ինչ խոսք, սա տեսակետ է, որը ենթակա է զննման եւ ենթակա է կոնկրետ մաթեմատիկական բանաձևերով քննարկման, թե կատարելի է, թե կատարելի չի, ամեն դեպքում աշխատության մեջ
ձայների աղավաղումից խուսափելու համար վիճակագրական տվյալներն են հիմք ընդունվում։ Իսկ թե այդ վիճակագրական տվյալներն էլ ինչքան հավաստի են կամ հավաստի չեն, դրա կառույցը արդեն մենք պետք է մտածենք, թե ինչպես Հայաստանի Հանրապետությունում դա զարգացնել եւ այդ ինստիտուցիան ինչպես կարելի է ներառել այս գործառույթների մեջ։ Սա այդ ընտրական իրավունքի երկակի ստուգման երկաշչյան, այսպես կոչված ներկայացումներ, որը ես այստեղ ներկայացրեցի։ Ընդանուր առմամբ քաղաքական դրույթների որոշումը եւ քաղաքական սահմանափակումները հնարավորինս պետք է քիչ լինեն, որպեսզի տնտեսությանը տրվի ազատ մանևրելու ընթացք։ Ինչքան սահմանափակումները մենք շատացնենք, տվյալ կառույցում, նույնը նաեւ ասեմ բոլոր տեսակի ձեռնարկների մեջ է, մեծ կոնցերները հնարավորինս քիչ քաղաքականություն են տանում ներքին, որպիսի կարողանան շուկայի դինամիկային համահունչ զարգացնեն իրենց արտադրությունը եւ վաճառը։ Եվ մենք էլ կառույցը ինքը իրենից ներկայացնում է էլի համակարգող եւ վերարտադրելի կառույց, այսինքն ինքը մենակ սպառող չի, ինքը պետք է արտադրվի, որպիսի կարողանա այդ բյուրոկրատական այդ ամբողջ ապարատը պահել եւ գումարած դրան նաեւ որոշակի ծրագրերի համար ինքը անձամբ ֆինանսավորող դառնա, ինչպես նաեւ թույլ խավի համար կարողանա ապահովել առողջապահական առաջի հերթին խնդիրների լուծում, եւ սա հիմնականում վերաբերվում է Հայաստանին եւ մերձավոր արևելքի երկրներին, որտեղ առողջապահական համակարգը մնացած սոցիալական համակարգերի հետ թույլ է բավականին, եւ երկրորդը կարողանա նաեւ սոցիալապես թույլ խավին, այսպես կոչված աղքատ խավին ապահովել որոշակի ժամանակահատվածում կամրջային տեսակետով ժամանակ, մինչև վերջինս ձեռք կբերի կոնկրետ աշխատանք եւ կառույցին կկարողանա նաեւ իր պրոյեկտների մասնակցությամբ եւ նաեւ կառույցի անտամակցության անտամավճարով նպաստ բերել այս ամենին։ Սա քաղաքական ընտանուր մոտեցումներն էր, քաղաքական մոդելներ, որը ես ներկայացրեցի։ Եվ ասեմ, մենք ես տեղեկացնեմ, որ մենք 5 րոպե ունենք այս եթերաժամի համար, ես խնդրում եմ դա հաշվի առեք, ամփոփում եք, թե էլի ասելիք ասեք, մնացածը հաջորդ եթերին։ Շատ լավ, քանի որ քաղաքական դրույթների մեծ մասը ես կարողացա ներկայումս բացատրել, կցանկանայի որպեսի ձեր մոտ առաջացած հարցերը տակ այս 5 րոպեն հարց ու պատասխանի ձևով անցկացնենք, այլապես ես էլի ուզենայի անդրադառնալ նախորդ ուրեմն իմ ներածական մասին, որտեղ շատ բաներ սահմանումներով բաց թողնվեց, այսինքն սփյուռքի սահմանումը։ Արեք երկրորդը, որպեսի ամբողջովին ձեր, ահա այսպես, համահայկական դաշինքը, որպիսի խուսափենք բարերի արտահայտությունների տեղատարապից, եկեք իշխանության այս երրորդ տարբերակը, ես առաջի տարբերակը Հայաստանի Հանրապետության տարբերակն եմ դիտարկել, երկրորդ Արցախի, սա երրորդ տարբերակն է, անվանենք համահայկական դաշինք, որի դերը կայանալու է, ինչպես վերնշեցին, գոյություն ունեցող աշխարհասփյուռ ուժերի միջև երկկողմ իշխանավարման հավասարակշռությունը պահելու, դրանք արկա եւ հեռավոր քաղաքական, տնտեսական, մշակութային խնդիրների լուծման նպատակով կանոնակարգելու եւ համագործակցային ծրագրերն արդյունավետ օգտագործելու մեջ։ Այլ կերպ ասած, ստեղծել Հայաստանի Հանրապետության եւ սփյուռքի մեխանիզմները միահյուսող, կոորդինացնող եւ համակարգող մի համալիր իշխանավարման կառույց իր օրենսդիր եւ գործադիր թևերով հանդերձ, թևերում այն բաժանելով տարածքային 3 միավորների՝ Հայաստանի Հանրապետության, որտեղ համահայկական դաշինքի քաղաքականությունն է մշակվելու եւ ծավալվելու, ԱՄՆ, ուր հիմնադրվելու են վերջինիս տնտեսական ենթակառույցները եւ դրանք կոորդինացվելու ու կառավարվելու են այստեղից, եւ Արևմտյան Եվրոպա,
որտեղ նպատակահարմար է համահայկական դաշնքի մշակութային օղակների տեղաբաշխումը։ Իշխանության այսպիսի տարածքային պայմանական բաժանման ժամանակ ուշադրության արժանացնելով հավասարակշռության մասին վերահիշյալ թեզը, հաշվի են առնել հայության մեծամասնության կուտակումներն ու նրանց տնտեսական և քաղաքական ներուժի ուժային դրսևորումները, ինչպես նաև նպատակահարմարությունն ու պահանջը դաշնքի համար։ Համահայկական դաշնքին հիմք և ուղեցույց է ծառայելու համահայկական դաշնագիրը, իսկ նրա գերակույն մարմինը լինելու է համահայկական համագումարը։ Սա ես ուղղակի պատասխանելով ձեր հարցին, պարոն Պեպանյան, մեկ անգամ ևս հստակ ցիտեցի աշխատությունից, որպիսի պարզ լինի նաև մեր դիտորդի համար։ Իսկ մնացած տնտեսական ժամանակ ունենք մի հարց ընդամենը։ Աշխարհում այն, ինչ որ դուք առաջարկում եք, կա՞ ինչ որ որևէ ժողովուրդ ինքը էլի ծրված լինելով նման բան իրագործում է, թե ասենք նորություն է։ Տանուր գաղապարը կա, բնականաբար կառույցային տարբերություններն են շատ, հա՞, ինքը մասոնիզմը, որմնաշարների, որմնադիրների այսպես կոչված միությունը հենց այս հենքի վրա, բայց արեստագործական և տնտեսական հենքի վրա է դրված, քաղաքական ընտանուրը չկա, բայց այսօր տեսնում ենք, որ Իսրայելը նույն լոբինգը տանում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում և այլուր, և այդ կազմակերպություններն էլ իշա նաև Իսրայելի են գործում, կարելի ասել նման բան կա, բայց ոչ այս մշակմամբ, այս ինտենցիայով, այստեղ հայկականությունն ու հայկական մտածելակերպն դրված, բնականաբար այլ երկրներ, այլ ազգություններ, այլ մոտեցումներ կցուցաբերեն։ Իսկ կառույցի գաղապարախոսությունը և գիտական հիմնավորումը արևմտաեվրոպական կառուցվածքաբանների և սոցիոլոգների տված թեզերի հիման վրա է։ Այսինքն սա համաձուլվածք է։ Բարի, ես շնորհակալ եմ, մեր եթերաժամը սպառվեց, ես շնորհակալ եմ ձեզ կարևոր այս հաղորդման համար, կարևոր թեզերը հնչեցնելու համար։ Եթե հաջողի ուրբաթ օրը մենք երրորդ մաս անենք, մենք միմյանց հետ կճշտենք ժամը, իսկ ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս կարևոր հարցը մենք քննարկում էինք Եվրոպայի և Եվրոպացի և Հայ մասնագետների ասոցիացիայի առաջին նախագահ Միքայել Մինասյանի հետ։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Մինասյան, մինչ նոր։ Ես շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ։